Առաջի հարցը քեզ պարզ ասեմ, շատ հասարակ օրինակ, որ ինտերնետը անջատ էլ ա, մերոնք թող օրինակ վեկալեն էդի։ Ինձ ճիշտ ա հասկաց։ Առաջի հարցը, տես ինտերնետը անջատել ա, իրան չի հետաքրքրում, իրա երկիրը կռուզը կվաճառի, չի վաճառի, մյուս, մյուս։ Ապահովության համար ինտերնետը անջատում։ Մերոնք ինչ արեցին։ Պետք չէ, ես մի քիչ կոպիտ եմ խոսում, չեմ ուզում։ Լավ, իսկ դուք Իրանում ծանոթներ ունեք, իրանահայերի ճանաչում եք կամ Հա, ոնց չճանաչում ենք, ոնց չէ, բա գնում ենք բեռ ենք բարձում, մարդկանց հետ շփվում ենք, բարեբալուս ունենք, հա, ոնց չենք ճանաչում։ Իսկ իրենց հետ վերջին 3 օրերին շփում ունեցե՞ք։ Չէ, այս պահին չէ, այս դրությունով չէ, մեր հայ տղաներն են ընդ, զանգել ենք, նորմալ ա։ Այդ մի հատ գլխում լսվա ու վсё, ուրիշ ոչ մի բան չեմ լսել ես։ Այս պահին էդ ա եղել, ուրիշ ոչ մի բան։ Իսկ խոշոր քաղաքներում, որտեղ այս պահին ռմբակոծություններ են, ծանոթներ Մենք ստե չենք կարող, չէ, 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 էդի չէ, բայց ասենք չենք կարող մենք ստե վերլուծենք նե ինչ վիճակ ա։ Բա ում էլ հարցնես, ասելու ա նենց, որ աշխարհի վերջն ա մեր մոտ։ Ասում են այդպես, չէ՞։ Մեր մոտ աշխարհի վերջն ա։ Չես կարող ասես, մինչև չտենաս։ Չեմ անում։ Բայց շատ հանգիստ են իրանք։ Շատ հանգիստ են, Առաքելյան Անդրանիկ, շատ հանգիստ են իրանք։ Ես որ նայում եմ, շատ հանգիստ են։ Ասենք, ես սուտկայից ավելա խփում են, բայց տես մի հատ, ասենք, հոսք չկա։ Մի հատ հոսք չկա։ Մենք նոր ուզում էինք ոտով անցնեինք այն կողմ, բեռի մեռի, ասենք, այդ հարցերով չթողեցին։ Ասում ա, պարսիկները ասել են, թող ոտով չգան։ Կամ մեքենայով, կամ էլ вообще չգան։ Հիմա ոտով գնանք ընդ, այդ հաջորդ պահին չգիտես ինչ կլինի, բայց դե բեռնատարով էլ ասում ա, արի, ես չեմ կարող ասեմ, բեռնատարով, միայն բեռնատարով։ Բայց դուք բեռնատարները շարունակում եք վարել։ Հա, այս պահին ընդ կայնած ա, բայց չեմ ուզում հիմա գնամ, քանի որ բեռի հարցը որոշված չի։ Հա, եթե որոշված լինի, արդեն Կմտնեի ներս, կբարձեի, կգայի։ Մեր ընկերները ներսն են, էնա, նայ, ստոյց երևում ա, նկարի տես, չքան բեռնատար կան, հայեր են, խոմ լրիվ պարսիկ չեն ընդ, էնի լրիվ հայեր են, սա գիշեր հոսքը եղել ա, գնացել ա, մեքենաները գնացել են։ Սա գիշեր գնացել են։ Իսկ կապ կա ձեր Ընկերոջ հետ, հա, հա, հա։ Հիմա այս պահին կանգնած բեռի են սպասում։ Կամ կլինի, կամ չէ։ Իրանում կանգնած։ Այն է, հա, այն է։ Հիմնականում այս ինտերնետի հարցն ա, որը որ չեն կարող դոկումենտների հարցը որոշի, էլի։ Որտեվ ստե ամբողջ կապված ա ինտերնետով։ Մենք հերթագրվել ենք օնլայն։ Մեքենան հերթագրված է այս պահին իրանց մոտ։ Ես հիմա չեմ կարող նայեմ, որ տենամ իմ հերթը ինչ վիճակ ա։ Տղաներին զանգել ենք, ասել ենք, մարդիկ թեթև պահի տակ կապը եկել ա, գնացել ա, հետաքրքրվել են։ Հա, գալիս են, հա, գալիս են։ Լավ, շնորհակալություն։ Հաջողություն, հաջողություն։